18-րդ խոսքի մեջ մենք տեսնում ենք 18-րդ խոսքի մեջ մենք տեսնում ենք այս իշխանավորին։ Նա այս բաները նրանց հետ խոսելիս ահա մի իշխան եկավ նրան երկրպագեց և ասաց. Իմ աղջիկը արդեն մեռավ, միայն թե եկ և ձեռքը նրա վրա տիր և կապրի։ Դեք այդ աշխիրը միաթսոր հավատմենքը տեսնենք այս խոսքի մեջ։ Իշխանավոր ինքը գիտեր Իսուսի հտման մեջությունը, կարևորությունը, կյանք բերողությունը, ու իր ընտրված ուղղակի հետևյալը մեկի համար, որ իրան էր ու արդեն մահացել է, միայն արի և կբիր իրան, միայն արի և կբիր իրան։ Իշխանավորը գիտեր Իսուսի հտման կյանք բերող ուժը, ու իշխանավորի նպատակն էր, ինքը գուցե Իսուսի մասին շատ էր լսել, գուցե ծածուկ ձևով հետևել էր իրան, գուցե ինչ որ ձևով իմացել էր իրա մասին, ու հանկարծ ինքը կդիմե Իսուսին միայն արի ու հոգվի իրան։ Մեկ շկան կարևոր Եբրայ երկրպագության ժամանակ տերքը ֆիքս։ Հարկ ասում ենք ես իրավիճակի մեջ չեն, որի մեջ իշխանավորը կար, բայց ինչքան կարևոր է դարձել, երբ որ տերքը ֆիքս ինչ ես տերքը դրա։ Գիտեք աստվածային հպումը ինչ իրավիճակներից է քեզ պահել։ Գիտեք աստվածային հպումը ինչ է փոխել ձեր կյանքի մեջ։ Գիտեք աստվածային հպումը ինչքան ցավերից է բժշկել ձեզ, անգամ ցավեր, որոնցից դուք տեղա չեք եղել, որովհետև երբ որ Աստված կհպրի քեզ, Հիսուսը կհպրի քեզ, անգամ մահացած մարդը հալություն կարի։ Ու եթե մենք շարունակենք խոսքը, մենք հետաշտիր ձևով 25-րդ համարի մեջ տեսնենք հետևյալը. Եվ երբ որ ամբոխը դուրս արվեց, ինքը ներս մտավ, նրա ձեռքիցը բռնեց և աղջիկը վեր դարձավ։ Ու երբ որ Հիսուս իշխանավորի խոսքի համաձայն ուղղակի բռնեց այս աղջիկը մահացած աղջիկա ձեռքից, աղջիկը վեր կացավ։ Այսինքն Հիսուսի հպումը կյանք բերող հպում է։ Մենք ինչու համար կուզեմ ամեն մեկի քաջալերեմ, երբ որ դու նստած ես այս վայրի մեջ, երկրպագության կամ աղոթքի մեջ ես, ուղղակի թույլ տուր, որպեսզի կյանք բերող հպումը շարժվի քո կյանքի։ Այդ օրհնություն բերող հպումը շարժվի քո կյանքի մեջ։ Ոչ թե ուղղակի նստած ես, ոչ թե ուղղակի կապոտես, դե շատ տարիներ առաջ ես պատմել եմ այս մասին, մի անգամ ես աղոթքի մեջ սկսեցի հասկանալ, ինչքան կարևոր է աղոթքից լավագույնը վերցնել։ Ոչ թե աղոթել, այլ աղոթքից վերցնել, աղոթքի միջոցով ճանաչել Աստծուն, աղոթքի միջոցով սովորել իրա հետ ապրել, աղոթքի միջոցով շարժվել իրա հզոր ներկայության մեջ, ինչքան կարևոր է իր հոգու կրակ ունենալ մեր կյանքի մեջ այս աղոթքի միջոցով։ Ու երբ որ սկսեցի դիտարձել ու կարևորել, կարելի է ասել իմ աղոթքից կյանքը սկսեց փոխվել։ Բայց այսօր ես ուզենամ նայեք համարներ նորից այս հպման մասին, որոնք իրականում կտեսնենք Աստծո մաշտիկ ու մոշտերը կհպվեն ինչպես կփոխվի իր կյանքի մեջ։ Առաջին Պետրոսի թղթի մեջ մենք կտեսնենք Պետրոս առաքյալի հորդորը ուղղված ընտանրական եկեղեցուն, այսինքն Քրիստոսի եկեղեցուն, առաջի Պետրոս երկրորդ գլուխ 1-5-րդ խոսքերի մեջ Պետրոս առաքյալը ուղղակի կհորդորեն եկեղեցուն հետևյալի մեջ. «Արդեն գցելով ամեն չարություն, ամեն խաբերություն, ամեն կերծավորություն և նախանձ և ամեն չարախոսություն, նորածին երեխաների պես փապակեք այն բանավոր անխարդախ կապին, որ նրանով աճեք դեպի մրգություն»։ Առաքյալի հորդորն է, դեպցեք ամեն մարմնավորը, նախանձը, չարությունը, գիտեք մարմնավորի մեջ շատ բաներ կա, չեմ ուզենա այս կենտրոնանա այդ ամենի մեջ, բայց ուղղակի մեր կյանքի մեջ բաներ կա, որոնք որ մենք դեպցելու կարիք ունենք, որովհետև շատ անգամ այդ սխալ ներկայությունները մեզի կխանգարեն տիրոջը փապակելուց, սխալ ներկայությունները աշկեն կհանդիսանան, որպես մենք փնտրենք տիրոջ երեսը, բայց առաքյալ ինքը կհորդորի այդ ամենը դեմքցելով ուղղակի փապակեք բանական ու անխարտախ կապին աճելով մինչև բրկություն։ Ու շարունակության մեջ, երբ որ դու այդ կապին կփապակես, երբ որ դու կհասնես այդ օրհնությանը, երբ որ Տերը կհպվի քեզի, շարունակության մեջ մենք հետևյալը կտեսնենք. ճաշակեցեք, որովհետև Տերը քաղցր է։ Մենք կտեսնենք նա հրավեր ճաշակել տիրոջը։
Եվ որ դուք փապագի ստիրոջ դուք ճաշակես սիրա։ Եվ որ դուք փապագի սիրա ներկայությանը դուք հրփի սիրա։ Գիտեք իրականության մեջ այսօր են հնարավոր է հրփել Աստծո։ Այսօր են հնարավոր է հրփել Հիսուսի։ Այսօր են հնարավոր է հրփել Աստվածային սոլյուցիանը, բայց առանց փապագի այդ ամենը ի կատար չի ազմի։ Եվ որ դուք փապագի ստիրոջ, եւ որ դուք փնտրես, դուք հրփի սիրա։ Բյուրական հանդիպում կունենաս իրա այդ որի մեջ դուք տեսնես իր հաղթը լինելը։ Այդ պատճառով առաքյալը կորդոր է ճաշակեցեք, որովհետև Տեր է հաղթը։ Սամուս 2:84-34 Սամուսի 8-րդ խոսքի մեջ մենք նորից ու նորից կտեսնենք Դավիթի աղվակը, Տերը հաղթը ճաշակեցեք իրա։ Այսինքն մենք կտեսնենք Տիրոջ հաղթության համառնելու հրավեր ու կարևորը որպես այսօր եկեղեցին փապակի Տիրոջը Տիրոջ հետ իրական հանդիպում ունենալու։ Իհարկե ես նաև այս հանդիպման համար ուրիշ կետերի վրա նույնպես շեշտը կդնեմ, բայց իրականում կարևորը Հիսուսի հետ կդնվել աղոթքի լեռան վրա, ճաշակել իր քաղցրությունը, տեսնել իր փառքը, ապրել իր փառքի ներկայության մեջ, ինչպես տեղի ունեցավ Ուգաս Ավետարանի 5-րդ գլխի 29-րդ համարի մեջ, որտեղ Հիսուսը վերցրեց իր 3 աշակերտներին, Պետրոսին, Հովհաննեսին ու Հակոբոսին ու վեր եկավ Սարը։ Իսկ աշակերտները, երբ որ Հիսուսը սկսեց ամոթել, հանկարծ Մոսեսն ու Եղիան եկան, աշակերտները իրանք թմրած էին, ու երբ որ իրանք արթնացան, իրանք տեսան Աստծո փառքը։ Գիտեք, երբ որ ամեն կարթնանանք, մենք կտեսնենք Աստծո փառքը։ Այս օրերի քնից կուզենամ ամեն մեկի կոչենեմ արթնանալ։ Այս օրերի մեջ հետ նահանջած սովորություններից, Աստվածային ուժի սովորությունների մեջ կուզենամ նորից ու նորից արթնանալ։ Ձեր աղոթքի կյանքը, ձեր Տիրոջ երեսը փնտրելու ընթացքը, գիտեք, վստահեմ ամեն մեկն ունեցել է, բայց այսօր ժամանակն է արթնանալ նոր ալիքի համար, արթնանալ նոր ուղի կործելու համար, արթնանալ նոր նվիրում ունենալով, արթնանալ նոր տեսիք ու նպատակ ունենալով, արթնանալ ասպարեզի մեջ վազելու համար։ Աշտուն են եղել, բայց ասպարեզի մեջ վազքը կարծես թե կանգառ էր, կարծես թե թուլացել էր։ Այսօր Աստուքանքն է, որպես մենք աշտանալ ասպարեզի մեջ վազելու համար, ու մենք կտեսնենք, երբ որ աշակերտները այս թմբրությունից դուրս եկան, իրանք տեսան Աստծո փառքը, ու Պետրոսը սկսեց խոսալ։ Այս մասին կուզեի ասել եւ առնել։ Պետրոսը սկսեց խոսալ ու իրաքոս կետեգալ էր։ Լավ է ստեղ եք, իրենք տաղավար շինել։ Գիտեք, հետաշկիր է, այս օրինակի մեջ ես սկսեցի տեսնել, երբ որ Աստծո ներկայության մեջ են, շատ անգամ մենք սկսենք բաներ ասել մեր մտքով, որոնք որ մեզ թվաց է ճիշտ է։ Բայց հանկարծ մենք տեսնենք Աստվածային պատասխանը, ոչ թե այդ տաղավար շինելու ժամանակ էր, այլ Աստված երկրից խոսած իր փախտի միջով ու ասաց. «Սա իմ սիրելի որդիս, նրան ուշադրություն դարձրե»։ Աստծո նպատակը մեզի Հիսուսին հետևորդ դարձնելն էր, ոչ թե տաղավար շինելը, ու առաքյալներ իրանք ունեցան այս հայտնությունը, բայց կուզենամ հետևյալի վրա շեշտ դնել, երբ որ կա Աստծո ներկայությունը, կա բժշկություն, երբ որ կա Աստծո ներկայությունը, կա այն օգնությունը, որի կարիքը մենք ունենք։ Կուզենամ որոշակի օրեն այս հպման մեջ մենք առաջ շարժվենք ու նայենք Աստվածաշունչ գրքից հենցենք կետերին, որի մեջ Տերը հպավ իր ծառաները։ Ու գիտեք, իհարկե ես խոսամ այդ մասին, բայց մի անգամ կուզենամ առնարկեմ, անգամ ես սկսեցի տեսնել ու երբ որ աղոթել էինք, որ իրականները ես ամեն ընձի համար, անգամ առանց Տիրոջ հպման մենք չենք կարող խոսել, առանց Տիրոջ հպման մենք չենք կարող գործել, առանց Տիրոջ հպման մենք չենք կարող քարոզել, մենք չենք կարող նվիրվել, մենք չենք կարող աղոթել առանց Տիրոջ հպման։ Ու գիտես, երբ որ այս ամենի ես այսօր առանց սկսեցի տեսնել, սկսեցի ավելի խորը զգալ իմ կախվածությունը Սիրանից։ Ինչքան կարևոր է զգացողությունը, ու գիտեք, այս ամեն աստվածանից, որ մենք զգանք, որ մենք ամբողջովին կախված ենք Սիրանից։ Որովհետև շատ անգամ մեզիք թվա, երբ որ մենք շարժվինք, մենք կգործենք, մենք կխոսանք, մենք աշխատենք, մենք կկազմակերպենք, ինչ-որ բան կանենք առանց Աստծո հպման, այն ինչ մենք կանենք շատ անկատար է, բայց երբ որ Աստված կհրփի, երբ որ Աստված կհրփի, ամեն բանի կօգնյալ ու կատարյալ կդարձնե։ Ուզում եմ միասին նայենք Երեմիա Մաշկարարության առաջին գլուխին 3-րդ խոսքը, հետո մենք շարժվենք դեպի Դանիել Մաշկարարություն, որից մեկ քանի համարներ կնայենք, բայց Երեմիա
իրան աշխարհության մեջ մենք կտեսնենք Եբրայ Աստված կանչեց Երեմիային Երեմիա առաջի գլուխ 9-րդ խոսքը Եբրայ Աստված կանչեց Երեմիային 9-րդ խոսքի մեջ ասում է եթե Տերը մեկնեց իր ձեռքը եւ դրպավ իմ բերանին եւ Տերը ասաց ինձ ահա ես իմ խոսքերը քո բերանուն տվեցի Իդեք եթե ես կարծես համար սկսեցի մտածել ինչու համար շատ մարդիկ ավելանալ չեն կարողանում ինչու համար շատ մարդիկ իրաց կողքիներին չեն գալ ինչու համար շատ մարդիկ թագուկ կպահան իրացով լինելը Իդեք մենք նա համոզվում ենք ամենից այդ մարդիկ դեռ քուլ չեն դրա դիրոց ձեռքը բքի իրաց շուտել Միջան մտածել է այսպես նորմալ է բայց եթե դիրոց ձեռքը բքի քու շուտելի Տերի իջող խոսքը կդնենք ու վերանդի վրա։ Իդեք հետ աշկիր անկապ ամեն ինչից ես ու հետ կխոսամ աշխարհի մարդ է, հոգևոր մարդ է, վերջում կորտեմ իրան կսեմ Աստված օրդնե քեզի, դե հետո մտածեմ աշխարհի մարդ է, ի՞նչ կա սկսա Աստծո օրդնությունը։ Բայց ի՞նչ կամ կուրը, վայ օրդի շնորհակալ է։ Դե քեզի խոսամ, եթե Աստված օրդնե քեզի, վայ շնորհակալ, ինքը ի՞նչ կամ կուրը ախանալու։ Իտեք հետո սկսեցի մտածել, հա դու աշխարհի մարտեր ծեմ, ուղղակի հաջողություն ծեմ ասնի, բայց չկարողացա։ Հետո տեսա, չէ, ժողովրդին ես նորից կփոխա, նորից ես մարտած սկսեմ։ Հետո հասկացա, հենց այդ աստղը։ Անկախ ամեն ինչ, ինքը գիտե է սովը, վերջում ես իրան կօգնեմ, հրախոսով խոսամ, թե կանդվի խոսամ, վերջում ես իրան կօգնեմ հրաժեշտից առաջ։ Ինչու համար, որովհետև Տերը ապրել է իշխանից։ Աստված սկսեցնա մեր ամեն ինչ շուտելին։ Ու գիտես Երեմիան ինքը չէր կարող մաշկալյանալ առանց Տիրոջ ձեռքի հպումը իր շուտերի վրա ունենալու։ Դու չես կարող մաշկալյանալ քո կյանքի վրա, ապագայի վրա, դու չես կարող Տիրոջ խոսքը իմանալ, հասկանալ, քանի Տիրոջ ձեռքը չի հպել քո շուտերին։ Ուզենա որպես այսօր ամեն մեկից մի ադավոր բարձրանա, թե հպի շուտ Տեր հփի իմ շուրջներից Տեր հփի իմ շուրջներից Հետո շատերը գուցե եւ զրճանը Տերը հփել է քո շուրջը Կարևորն է նոր ա դու չես զրճա այդ հպման համար Կարևոր չէ մարդկանց կարծիքը մարդկանց մտածածը Կարևորը այն օգնությունն է որ նրա Տերը ունի քեզի համար Ու մենք կտեսնենք չեմ ուզենա այս մաշկարության խոսքերի վրա երկար կանգնել թե եւ շատ հզոր խոսքեր են որովհետեւ Տերը ոչ միայն իր խոսքը դրեց Երեմիայի շուրջներին այլ նաև Երեմիային դրեց ազգերի ու թագավորությունների վրա եւ որ Տերը կհփի քեզի Տերը քեզի ժամանակ կդնի ազգերի ու թագավորությունների վրա Ինչու համար շատ անգամ մենք վախեցած կշարժվին, ինչու համար շատ քրիստոնյաներ վախեցած են, որովհետև իրանք չեն գիտակցի Աստծո ներկայության մեջ եղածը, իրաց կբարձրացնեն իրավիճակների վրա, իրանք կշարունակեն մնալ իրավիճակներից ներքև, իրանք կշարունակեն մնալ իրաց վախերի մեջ, իրաց մարդկային մտածելակերպի մեջ, բայց եթե որ Տերը կհփի քեզ, եթե որ Տերը կհփի քեզ, Տերը քեզի կդնե հակավորների ու ազգերի վրա։ Ու գիտես նաև առաքինություն կա ինչու համար, որպեսի խլես, օգես, ապիրես, նաև շինես ու դրգես։ Քանի կյանքի մեջ կան բաներ, որոնք Աստված ասել է։ Բարի կանքերից են կան բաներ, դու կարոշվի խնդիրների հետ, որոնք Աստված ասել է։ Կարո՞ւմ է նա ես ծերփաստը։ Հա, կարոշվի պես խնդիրների հետ։ Իդե կարո՞ւմ կանքերից են։ Բայց եթե որ Տերը կհփի մեզ, մեզի կդնե այս խնդիրների վրա, օգնելու, խնելու, ապրելու, քանդելու համար, ահավորն է լուծումը, լուծումը այն չորա դու կաղոտես Տեր, կխնդրեմ իրավիճակ փոխես, լուծումը այն որ դու թույլ տաս Տերը հփի քեզի, ու դու կարգիս իրավիճակների վրա հրամայելու, որպես իրավիճակները փոխվի, հրամայելու, որպես իրավիճակները դառնան Աստծո կամքի համաձայն։ Անկախ դեպի որ մենք կապնիկ ես դիշտի մեր, սա մի ամաստվածային իշխանության դիշտ է, որի մեջ անգամ է շրջապատը սկսեք փոխվել։ Իրավիճակները սկսեն կդասավորվել Աստծո ուզածի պես, ինչի համար որ դեր Տերը հրել է քեզ։ Ու Երեմիա աշխարհի կյանքի կորձնեության մեջ մենք կտեսնենք Տեր իրան դրեց ազգերի ու թագավորների վրա։ Գիտեք իրականում Երեմիան դրված էր Նաբուկադնոսոր թագավորի վրա, Բաբելոնի հզոր կայսրության թագավորի վրա ու ինքը դմաշկարյանար այդ կայսրի վրա, այդ թագավորի վրա, ինքը դմաշկարյանար այդ թագավորի վրա
վերնայրած աստծո գործերը, ինքը գմաշկարյանար ապական աստծո կանք իր ժողովրդի համար, ինչու համար, որովհետև Տերն իրա դրեց, ուզենամ քեզի ասեմ, Տերը քեզի դրել է միջավայրում, որտեղ որ դու կաս, ուղղակի թուրդ ու ինքը ֆրի քեզի որպես իրավիճակ, որովհետև աստծո նպատակ երիցել է, եւ որ Տերը հպավ Երեմիա. Արդ նայք մենք ուրի շպումների պահեր, Դանիել մաշկարարություն, Դանիելի մաշկարարության մեջ ենքան հիանալի նման պահեր կա, անգամ ես գիշեր տարներ առաջ Հադումյան ուսումնասիրություն էի կավարել ես շպումների վերաբերյալ, ու խեշտ Դանիելի մենք միշտ կտեսնին կամ ընգած, կամ կերնի վրա, կամ ծնկի վրա, հետո էլի ընգած, հետո Տերը կբարձրացնե իրա, ու եթե մենք նայենք 8-րդ գլուխ Դանիելի մաշկարարության 8-րդ գլուխ 18-րդ համարը, մենք տեսնում տիրոջ շփումը, եւ նա ինձ հետ խոսելիս, ես թմբրած վայրը գա, երեսիս վրա կետնի, եւ նա ինձ տվա, եւ ինձ կանգնեցրեց, կանգնած ստենդի վրա. Գիտեք, հետաքրքիր, երբ որ հրեշտար դուք խոսար, երբ որ Աստծո պատրաստել է կխոսար, Դանիելը ուղղակի վայրը գա. Դանիելը չկարողացավ իր կանգնածները մնալ. Դեք, եթե որ Աստված կխոսա, իրականում շատ դժվար է կանգնածնա։ Գուցե մտածես, Աստված ինձ հետ խոսացել է, բայց ես կանգնած եմ մնացել։ Ես միշտ մի աղոտ ունի, ոչ թե միշտ աղոտ ունի, այլ մի աղոտ ունի, շատ հաճախակի չեմ էլ այդ աղոտը, բայց սկսեմ դե այս ձեռքովը դուցի պահել, այս ձեռքովը զորացրա։ Որովհետև գիտեմ, եթե հետևի ձեռքով չպահես, չեմ դիմանա այդ զորությանը։ Սկսեմ դե մեծ ձեռքովը պահել, ոչ դիմանա, մեկով էլ զորացրա։ Գիտեք, Դանիելի կյանքի մեջ նույնն է եղավ, պատգամավեր էք խոսար, Դանիելը ընկավ գետին, բայց պատգամավերը հնդվավ Դանիելի, բարձրացրեց ու կանգնեցրեց, անկավ Աստծո ներկայության մեջ կանգնելու համար մեկ Աստծո հպումը, Աստծո ներկայության մեջ կանգնելու համար Աստծո հպման կարին կորեք, ես գիշեր տարներ առաջ երկուալիրից մեկը շատ իմ պատմություն է երևի 25 տարուց ավել, դիսավ մտա սենար կաղոտելու, սկսեցի աղոտել, Աստծո ներկայություն եկավ, ես փախեցի բգից, ես պես կսեմ սրուցի փախա, քսի չգիտեմ այնքան ուժեղ էր, փախնի պեջը չեմ դիմանա, բայց իրա այդ պատմած օրինակից ես միտք առա, ես ինչքան շատ ներկայություն կուզեի, ինքան քսեմ դերը ձի պահել ու արի, ձի պահել ու արի, առանց ձի պահելու չկաս, ես գիտեմ չեմ դիմանա, ես իրանից լավը չեմ, բայց կուզենամ ձի պահես ու կաս, դու ձի սոլացնես ընդունելու համար այդ զորություն ու ավելովնի սոլացնես ընձի։ Այսինքն ամեն բան Աստծուց է, Աստված է, որ կպահե, Աստված է, որ կրթվի, Աստված է, որ կկանգնեցնե, ու այս համարի մեջ մենք տեսանք, Աստված Դանիելին կանգնեցրեց, 9-րդ գլխի 21-րդ համարի մեջ, մենք կտեսնենք Դանիելին մի հատ ուրիշ վիճակի մեջ, որ Աստծո հպումը մի հատ ուրիշ մակարդակ բերեց իր կյանքի մեջ, Դանիելին 9-րդ գլուխ, Սամեն երորդ խոսքը, եվ ես տագավի խոսում էի աղոտքում, որ այն կապիր մարդը, որ տեսիքում տեսել էի սկզբում, թուլացած նվաղած ժամանակին, դվավից երեկոյան զորի ժամանակ, եմ հասկացնելով խոսում էր ինձ է և ասաց։ Գիտեք, հետ աշկիր է, Դանիելը կնկարագրել մի հատ պատմություն, երբ որ ինքը կապոտել, ինքը նորից տեսավ կապրելի, ու որ նորից հանդիպել էր, որ հպվել էր իրան, ու կսեք կապրելը դրվավ ընձի, հպվավ ընձի, որպեսի հասկանամ իրա խոսքը։ Դեք է, որ Աստվածքը հպվի կեզի, մենք սկսենք իմաստություն ունենալ։ Ու շարնակության մեջ անգամ իմաստության մասին կուտա, որովհետև ով Դանիել հիմա դուրս եկա, որ քեզ իմաստություն սովորեցնեմ։ Աստված իր հրեշտակի միջոցով հպավ Դանիելի, որպես Դանիել իմաստություն սովորեց։ Դեք ես մտածեմ, առանց այս հպման չեր լինի, բայց Աստված կարծես թե կհպվեր ինչ-որ բան փոխելու համար։ Գիտեք, շատ շատերը, երբ որ իրանց բժշկության հրաշքը վերցրել են, ֆիզիկական բժշկության, իրանք զգացել են իրանց մարմնի մեջ փոփոխություն, մի անձերք հպվել է իրանց, մի անձերք իրանց մեջ ինչ-որ գործողություն է կատարել, մի անձնություն ներս է մտել, իրանց ներսն է մտել, մի հատ հպում է եղել իրանց կյանքի մեջ։ Իհարկե եղել է նաև հրաշքները մարդկության նմանձերի բաներ չի զգացել, բայց հիմնականում մենք տեսնենք հրաշքը, բժշկության հրաշքը, կուկայի ժամանակ, երբ որ մի հատ հպում տեղի ունենա, երբ որ տեղը կհպվի, ինքը սկսենք բժշկել,
Ու մենք տեսնենք այս սրբում Դանիելի կյանքի մեջ իմաստություն բերելու համար։ Առանց Աստվածային նման մենք իմաստություն չենք ունենա։ Գիտեք, շատ անգամ նկատել եմ իմ աղոթքիս կյանքի մեջ, իմ աղոթքիս սենյակի մեջ, դուրս է եկել ուրիշ մարդու։ Դուրս է եկել մարդունելը, որ քան է սրդովս չի եղել իրանելեց։ Գիտեք ինչու ա շատ անգամ մարդիկ իրանց ծանրերին, զոնկաշներին, հատկապես զոնկաշներին չունին հետները։ Հետ հատուկը չկա իրանց կյանքի մեջ։ Իհարկե հումորով կսեն զոնկաշներ, բայց երբ որ կա հպում, դու սկսես կկարևորել մարդկանց, դու սկսես սիրել մարդկանց, դու սկսես կներել մարդկանց, ինչու համար, որովհետև դերը ապրել եք ես։ Այդ հպումը քո կյանքի մեջ բերել ենք կարևոր է գերագույն արժեքավոր բանը, որոնց քեզ կմղեն ներելու, սիրելու, բարեհամբույժ գտնվելու։ Դու կպատկերացնեք դերը ինչը հպել ես ծառաների հետ, գուցե հանդիպոնի, գուցե խիստ խոսար, բայց ինչպես պատկերը կարա։ Դե աստծո ջան, գնանք քեզ պահես։ Աստծո խիստ է, հա։ Ուրեմն արդյոք սենյակ դեր։ Դե դինից։ Գիտեք, իրականում մեծ էլի մարդը սկսել է փոխվել։ Երբ որ տեղ է հրտիկ ու արինք ու արինք ու արինք ու արինք ասնի, ու արինք ու շուրվ կուկա։ Երկու տարի հետո ես օրը հետք է նկեք ու աջան։ Հիշեք ես օրը որով դավիկի երեկ կաստնը հիլ գորը ու ծառանության մեջ է, հա։ Երկու տարի ես օրը ուրախանան։ Քեփ է դեր մի հաստացեք Սեվան գաղտուրված ուրախանան, կե ծնձախ ու կսենք հարկ աստու։ Ինչու համար, որովհետև երբ որ տեղը կհպի քո հարի, քո հարս առաջքի չկա։ Գած չի եղի, չի մտածել, այ տվես, ինչ կերա, չկերա, ամեն ինչ նորմալ է, տեղը հպել է իրա։ Ինչու համար, որովհետև տիրոջը կում է օրհնությունը բժշկություն կբերել։ Արիք նաև մեկ ուրիշ համար, 10-րդ գլխի 16-րդ խոսքը, շատ զորավոր համարներ է։ Եվ ահա մի ձեռք տվավ ինձ, և կաղնեցրեց ինձ ծնկներիս և ձերկերիս թափերի վրա։ Պատկերացրեք Դանիելը, ուղղակի ընկած էր կետին, ու այդ ձեռքը իրան կաղնեցրեց իր ծնկների ու ձերկերի թափերի վրա։ Նորից ինքը ծնկի վրա էր, չկարողացավ մինչև վերջ կապել, բայց այդ ձեռքը իրան կաղնեցրեց այդ վիճակի մեջ, ինքը կշարունակեր մնալ խոնարհության և դժպակության դիրքի մեջ, և ասաց ինձ. Ով Դանիել, ցանկալի մարդ։ Գիտեք, հետաքրքիր, ես այս խոսքերի վրա շատ եմ կարդալ, ուրիշ համարի մեջ կսեմ, ով Դանիել, հաճելի մարդ։ Ինչու համար է Դանիելը հաճելի։ Գիտեք, ես ինքս մտածել եմ, ինչու համար է հաճելի։ Մենք կարող ենք հատկանիշներ բերել, հավատարի մեջ, նվիրված էր, Աստծո երեսը կծնվեր, 21 օր աղոթքի ծոլի մեջ գնաց Աստծո կամքի նպատակներ իմանալու համար, այո, այդ ամեն իրատեղը, բայց Դանիելը հաճելի էր, որովհետև Աստծո հպումը իր կյանքի մեջ ավելի շատ էր։ Այսինքն մենք դառնանք Աստծո առաջ, Աստծո ուզածի պես այն ժամանակ, երբ որ իր հպումը մեր կյանքերի մեջ ավելի շատ է, երբ որ ինքը ամեն ինչ կհպվի քեզ, ինքը պատկերացնեք Աստված ամեն ինչ հպվի մերին, ամեն ինչ հպվի մերին, հետո այդ մեկից նոքսը զորավոր ամոք ստանում։ Ինչու համար, որովհետև Աստծո հպումը ամեն անգամ նորոգել է, բժշկել է, բարձրացրել է, ու մենք տեսնենք Դանիելը հաճելի է, որովհետև Աստծո հպումը իրականում իր կյանքի մեջ շատ է։ Մենակ քանի տեղեր մենք տեսնենք Տերը հպվա, բրեշտակ հպվա, Տերը խոսա, Տերը այս բաներ է, այսինքն ամեն անգամ, երբ որ դու տիրոջ առաջ ես, ամեն կիրակի, ամեն աղոթքի ժամանակ, երբ որ ամեն աշկը բացես Աստվածո շունչը կարդալու, ամեն անգամ հապագի որպես Տերը հպվի քեզ, դատարեք աշտա տիրոջ խոսքը կարդալու համար, կարդա որպես Տերը հպվի քեզ, դատարեք աղոթել աղոթելու համար, աղոթել որպես Տերը հպվի քեզ, հպրե տիրոջ երեսի իր հպումը քո կյանքի մեջ, երբ որ դու եկեղեցու մեջ ես, մի ուղղակի երկրի երկելու համար, հարաբանե տիրոջը, երկրպագե տիրոջը, իր հպումը, իր զորությունը քո կյանքի մեջ ունենալու համար, երբ որ դու եկեղեցու մեջ ես, դու սկսես ճանապարհներ բացել, ճանապարհներ պատրաստել,
en kontsi amar, en tsarrautsyan amar, en ndaliki amar, en apagayi amar, vor tere uni khezi amar. U ishkan tiroj nergayutyuny kar tu kyanqir mech, enkan avelavi tu kbarsanas Astvo khrutyan mech. Enkan avelavi tu shchapadat iravicharnere sksen ke pokhven inchu amar vor vedet tere tere khezi. Մենք գիտենք Մովսեսը, օրինակ ես չեմ վերցրել, բայց փոքր ներգաստեմ Մովսեսը Եվրասինա դրանից իջա։ Իր երեսի փառքը, փայլը իր տեղն էր։ Գիտենք Աստված երբ որ կհփի մաշտուն, մաշտու երեսը մտեսավ իր փայլը։ Ակա մաշտու աչքերից կարելի է զգալ, քանի որ չի ապրում։ Միչը մտածեք արդեն գերեզին արդեն ձեր աչքերից։ Երկրորդ չես ապրում։ Չէ, բայց իմ մոտ ողոքի մեջ էս նոր փայլ կա վաշտիրի վրա։ Դες մի անգամ կարևոր խորհուրդ տա։ Եթե սելֆի են դեր սիրել, երբ որ կարծեք եկեղեցու դուրս դեզի սելֆի է։ Հետո ստերից ես դրուց է, դու գնայի իշխան տարբերություն կա։ Իրականում տարբերություն կա։ Ինչո՞ւ որ որովհետև Աստծո ներկայության մեջ ես ա։ Ու պատկերացրու ամեն օր դու այդ ներկայության կշիռը, օշնությունը, զորությունը կկրես ու կյանքի մեջ։ Ես չեմ ուզի շարունակես հաճելի իրավիճակների մեջ, որ հրեշտակ ուղղակի քաներին կդիմե որպես հաճելի մարդ, անկամ հետաշկես 12-րդ խոսքի կարդամ, եւ նա ինձ ասաց՝ «Մի վախենա, ով Դանիել, որովհետեւ այն առաջին օրից, որ սիրտը տվի հասկանալու եւ քո անձը խոնարհեցնելու, քո Աստծո առաջին քո խոսքերը լսվել է, եւ ես եկա քո խոսքերի համար»։ Այսինքն մենք տեսնենք Դանիել ինքը կտրվեր այդ պատճառով իրոջ խոսքը, իրոջ հկումը իր կյանքի մեջ ավելի ավելի շատ էր։ Բարեք առաջ շարժվենք մեկ ուրիշ համարի մեջ։ 16-րդ համարը։ 17-րդ գլխի 16-րդ համարը։ Եվ ահա մարդի որքանս նմանությունով մեկը տվավ իմ շուրթերից, եւ ես բերանս բաց արի եւ խոսեցի եւ ասացի իմ առաջ կառնողին։ Գիտեք, հետաշկի է հրեշտակը պատկամաբերը տվավ Դանիելին, որ այդ ժամանակ նոր Դանիելը կարողացավ Աստծո առաջին խոսել։ Գիտեք, շատ անգամ ես կարողանում աղոթքին մեզ բարներով աղոթքերը, որ ծնտեր Աստված համարսալները չեմ ավարտես, կամ բարները ես իշխիլը։ Լարիս, որ այդ բարներով աղոթքը կհասկնամ մեկ երկրով։ Այս բարները, այս ձևի ձևով երկում է, այս աղոթքը ուտից է գալ։ Եթե պրոտեինը տրամփիտես, դու սկսես ուրիշ ձևի աղոթել։ Դու սկսես խնդրել այն նորի մասին, ինչպես չես մտածել։ Անկամ կան աղոթներ, ես չգիտեմ, ձեր կյանքի մեջ վստահ եմ ելել, որ դու կաղոթես այն ինչի մասին, ինչպես չես մտածել։ Այստեղ տրամփիտես ու այդ բաները կգան։ Ու դու Աստծո առաջ սկսես խոսալ հենց այն, ինչ Աստված կուզե որ դու խոսաս։ Ու նույնը Դանիել հետ էլ ունեցավ, երբ որ Տերը հրթվավ Դանիելին, Դանիելը Աստծո առաջ սկսեց խոսալ, մինչև էլ դժվար էր խոսալ։ Գիտեք, շատ անգամ մենք, գիտեք, ամենամեծ կրնավորությունը խնդիրը որն է քրիստոնյաների մոտ։ Մենք գիտենք ինչը աղոթը։ Մենք արդեն ունենք աղոթի բարի, բարերի պաշարներ։ Երբ որ ամեն անգամ մենք կանենք տիրոջ առաջ, մենք սկսենք այդ բարերը բխեցնել։ Թույլ տուր Աստված դատարի աղոթել ապելով։ Իհարկե, բարերը բարապաշարից չեն ներտա, բայց թույլ տուր Սուրբ Հոգին առաջնորդեք եզիքու աղոթի մեջ։ Մենք կտեսնենք Աստծո մարդը, պատգամաբերը, հպվավ Դանիելու, նույնց այդ ժամանակ Դանիելը կարողացավ խոսել տիրոջ առաջին, ու կարևորը, որպես մեր աղոթի մեջ անգամ տիրոջ հպումը ելնում են խոսանք է հպումից է։ Մենք ուրիշ համարի մեջ, նորից նույն գլխի 18-րդ համարի մեջ մենք կտեսնենք, եւ կրկին տվավից, պատկերացրեք, ես մի հանդիման մեջ իշխան տվավ, 10-րդ խոսքի մեջ տվավ, 16-ի մեջ տվավ, 18-ի մեջ տվավ, եւ կրկին տվավից այն մարդի կերպարանք ունեցողը եւ ինձ զորացրեց։ Այսինքն ես հպում ես աստվածային հպում արդեն Դանիելի զորացնելու համար։ Գիտեք, Դանիելի տեսած տեսիքները շատ հեռու ապագայի համար էր, անկամ մեր օրերում, մեր օրերից հետո էլ տեղի ունեցող իրադարձությունների համար էր։ Ու առանց Աստծո ներկայության ու հպման ինքը չէր կարողանա այս ամենը ընդառել։ Գիտեք, մեր մեջ կա մանկավարժները, իրանք գիտեն, որ շատ անգամ դասիկ բացատրել, երբ ես
չհասկացական գլուխ բանկերներ թե ինչ է հասկացել, բայց դու վստահ ես, չի հասկացել։ Որպեսզի քաղաքները կարողանան հասկանալ, կարողանան ընդունել, կարողանան փոխանցել Աստծո հմուտը շտեպ իրականի մեջ։ Այս անգամ մենք տեսնենք Տերը փավ իրան զորացրեց իրան ուշադրությամբ ես սկսեց եւ ասաց. Մի վախենա, խոր ցանգալի մա, խաղաղություն քեզ, զորացիր, զորացիր, եւ նա ինձ հետ խոսելիս ես զորացա եւ ասացի, թող խոսի Տերը, որովհետեւ ինձ զորացրեց։ Այսինքն մենք տեսնենք Աստված կզորացներ Դանիելին, որպես Դանիելը կարողանար լսել տիրոջը։ Ու մենք տեսնենք այդ իրական հաղորդակցության մեջ ուղղակի Տերը Դանիելին ասել է՝ «Մի վախեցի, զորացի, խաղաղություն քեզի, զորացի, ուսենց այդ ժամանակ ես զորացա»։ Գիտես, երբ կզորանանք մենք, երբ որ Տերը կգրկվի մեզ, երբ որ տիրոջ զորությունը տիրոջը ունի մեջ, կհոսի մեր կյանքերի մեջ։ Գիտեք, շատ անգամ երբեմն վստահ շատերի հետ կերնի դժվարության մեջ են, խնդիր ունին, սկսեն կարոտել։ Ավոկիս դուրս կգան մի անմռնչող արդուզի պես։ Դժվարություն Հիսուսի օնով կհաղթեն։ Հիսուսի օնով իրավիճակը կփոխվեր, էլ նման բացել։ Մինչև ավոկ կտեր, որ մեր Տերը հկվել է քեզ, դու զորացել ես, ավոկիս դուրս ես ուտի ուրիշմա։ Վեշտ, դեշտան ու դի կաղնիմ ու համարձավության ու դի տավանել, դեշտան ու դի կաղնիմ ու դի հաշճագեմ Աստծո կանքը, դի հաշճագեմ Աստծո նվատակները, դի համարձավության կաղնիմ ու չվրի վախենա, ու մենք տեսնինք Աստված հենց այդ գործը կներ Դանիելի կյանքում, մենակ ես անգամ իր առաջ կանգնելու համար էր, որովհետև գիտեք մեր Աստված մաշոխվրակ է, ու Աստծո առաջ ուղղակի կանգնել, հա դեր, շատ հանգիս չէ, Տերը պիտի զորացնենք ես որ կարողանաս կապնել, Տերը պիտի զորացնենք ես որ կարողանաս իրան կապնել ու լսել, ու երբ որ Տերը կհրփի մեզ, մենք իրականում սկսենք կբարձրանալ, սկսենք ավելի զորանալ, ուզենանք մենք համար էլ կարդանք հայրության կրկից, նույն բանը տեղի ունեցավ Հովհաննես առաքյալի հետ, երբ որ Հովհաննեսը հայրությունը կգրել, նորից ապագայի տեսիլ, նորից խորը հաղորդակցությունը հրում Աստծո է, հայրությունը առաջի գլուխ 17-րդ խոսքի մեջ մենք կտեսնենք, ստեղ ավելի ուրիշ բան տեղ ունեցավ, և երբ որ տեսան նրան, մեռածի պես ընկան նրա ոտների առաջ, Հովհաննեսը կգրեց, թե տեսա Հիսուսին ինձ հետ խոսողին, մեռածի պես ընկան իր ոտքերի առաջ։ Այսինքն պատկերացրեք մեր Հերնես Հովհաննեսի կողքը, մեռավ ես մարդը, ուղղակի մեռավ, ինչու համար, որովհետև ինքը տեսել էր Աստծո փառքը, բայց հանկարծ մենք նորից ու նորից կտեսնենք, գիտեք թույլ կտա Աստված այս վիճակները, թույլ կտա, որպես մարդը տեսնի իր անկարգությունը, երբեմն Հերնես որ տիրոջ շփման տա, ուղղակի ուզեցել ես հոգիս նստել, դեղ ընկնես նստիս, ու հանկարծ չմնիս դեշտում, ինչու համար որպետել են ծրորություն է, ուրոք ուտանքի մեջը։ Իրեք շատ մաշտիկ կսեն լավ մաշտիկ ինչ որ կլին առողջի ժամանակ։ Շատ ձևերի հետ ես անկես կողնագիր չեմ, բայց երբ որ Տերը կհնքի, երբ որ Տերը կշարժվի, մաշտիկ շատ դեպքերում չեն կարող իրաց պահել։ Յա երկրել երկա, հետընտելել զորացնել կանգնեսներ, չի թողանգա, բայց մենք տեսնենք սա մեռածի պես ընկա ու շարունակության խոսքը նրա առաջին, և նա իր աջ ձեռքը ինձ վրա դրավ և ասաց, մի վախենա, ես եմ առաջինը և վերջինը։ Նորից մենք տեսնենք խաչալերական խոսքը, մի վախենա, մի վախենա, ես եմ։ Գիտեք շատ անգամ ես կյանքի մեջ կան իրավիճակներ, որոնց մեջ մարդը կվախենա, անգամ ցանկացած փոփոխությունից մարդը կվախենա, մարդը չի սիրել փոփոխություն, աշխատանք փոխվա, ընտանիքի մեջ ինչ-որ բան փոխվա, երեխու կաշխավիճակը փոխվա, մարդիկ իրանք միշտ կաշխատին փոփոխությունից խուսափել, որովհետև կսիրեն միաօրինակությունը, բայց ցանկացած փոփոխությունից մարդու մեջ վախ կա, հանգամանքների իրավիճակների մեջ մարդու մեջ վախ կա, ու այս օրերի մեջ, այս ամիսների մեջ ամենամեծ խնդիրը որնորակ կա ու գուցե մինչև մենք այդեգալն է, մաշտիկ մտածել, արդյոք վերջն է, ինչ կդերն, վերջ ինչ կդերն, ես վիճակ ես, ծայրային վիճակը, մարդահրաժամերը, մաշտիկը մահանան, պատկապես ուրիշ երկրների մեջ ցավոք սրտի շատ ավելի,
ինչ դերի վեր չու, միթե Հիսուսի կառուցն է, մարդիկ իրան կվախենան, իրան կմտածեն, ու գիտեք շատ ու շատ անգամ ինչու համար իրան կհետաշկրվին, իրան կմտածեն, որովհետև իրան կնես երկրի վրա նպատակներ ունին, տեսիքներ ունին, երազանքներ ունին, այո, մենք բոլորս ունենք նպատակ, տեսիք, երազանք, բայց անգամ եթե այսօր է վեր չու, ամեն առիթ է Հիսուս, ամեն առիթ է Հիսուս. Ես վստահ որ յուրաքանչյուր քրիստոնյա այս կեր մտածելակերպ ու ունենա։ Չի մտածելու մեկ քանի տարի է ասում։ Բայց երեխեքից մեծն է, կուզենա թող տեսնի նոր վեր չկա, ոչ ամեն առիթ է Հիսուս։ Իմ հենց այդ ժամանակս է, բայց ամեն առիթ է Հիսուս։ Գիտեք կարևորը որպես դու միշտ պատրաստ ես։ Ու անգամ շատ մարդիկ կռայել են, անգամ այս վերջերս լսեցի խոսած սեպտեմբեր, հոկտեմբերի մասին։ Երբ եմ հումորով ես սկսեմ սեպտեմբեր, օկտեմբեր, բայց գիտեք այդ ամենը ունայնություն է ըստ խոսքերը։ Եթե անգամ այսօր է վերջ, քու տանիքի տատանին կհանդիպի սիրելու, կհանդիպի սիրային կվարել, մի մտածի, վայ, այսօր աշխատանք դիտել է, այս բանը դեմ է, ալիսը հումորով մի անպանք սեքսե կոնե, մարդիկ իրանց պարտքերը տան, որ վերջ չկա։ Այդ մնացողները ինչ դեմն որ մնացը պարտք ունեն իրանց։ Երբ եմ հումոր եսի, բայց իրականում մենք դի պատրաստ ենք այդ վիճակին, ուղղակի Հիսուսը Հովհաննեսին հետևյալը ասել, մի վախեցի, ես եմ առաջին ու վերջինը։ Դեք ուզեմ քաջալերեմ ձեզ ես խոսքերը, ոչ մի բանից մի վախեցեք, ինչու համար, որովհետև Հիսուսն է առաջինը ու վերջինը, ու քանի որ Հիսուսն է սկիզբն ու վերջը, մենք չդի վախենանք, մեր կյանքի սկիզբն ու վերջը Հիսուս։ Մենք դի առաջ շարժվենք Աստծո կամքի մեջ, Աստծո կատարյալ կամքի մեջ, ամեն մեկի քաջալերի մեջ երյալի մեջ, հապակենք Աստծո դպումը ամեն ժամանակ ունենած է կյանքի մեջ։ Անգամ եթե ինչ-որ քո անհրաժեշտ գործի մեջ ես, Տեր Քրիստոս, Տեր Քրիստոս, Տեր քո ներկայությունը թողնա, ինչ-որ շտապ-շտապ գործ կես, բանդեշ կգրես, աշխույժան, երբ որ կգրես, հիշե, Տեր Քրիստոս, հենց այդ պահին դեք ինքոն են ձեր Հիսուսի գործերով եք նկատում մեջ։ Երջանիկ երջանիկ տանջվել եմ, երջանիկ երջանիկ շնորհություն եմ բերել, երջանիկ երջանիկ ցեղ եմ կրել։ Ինչու՞ համար, որովհետև Տիրոջ չկում է հրել։ Ես այդ շնորհության համար մի ամօրինակ բերեմ, փոքր էինք 16-17 տարեկան էինք շնորհության մեջ աշխատեինք ու այդ օրը մի քանի հայժուրաքաշ ուղղակի դիվերսնեինք ու գցենք երկրորդ քաշը։ Հիշեմ այդ օրվա մեջ այնքան օրհնյալ օր էինք Դեր իրականում ընտրել եմ ձեզ։ Այդ քարը մենք գցեցինք, բայց երկու աղթու քար էր։ Ես տերին էի գա, սակկարան եմ բերել։ Չէ, երջանիկ էինք, կտանջվենք, բայց երջանիկ էինք, ուրախ էինք։ Ինչու համար, որովհետև տերը մելել էր։ Ու երբաներից մեկը, երբաներով կաշխատեինք, այդ արդի մի անբուգարություն տվա, սա ես ապոտեն ու լատիրով չրեշտակները օգնեին մեզ, ու այդ շինարության մեջ անգամ հրեշտակները մենք տեսանք, ոչ այդ օրը։ Հետո, իրականում Աստծո օրհնությունը կար։ Գիտեք, ինչ որ ծանրության տակ ճզմվել ու երջանիկ եղել, մենակ Տիրոջ հպումը կգտնա։ Մենակ Տիրոջ հպումը կգտնա։ Այսինքն ինչքան թանկ կարևոր է։ Արեք աղոթենք, խնդրում եմ հիմա ջան, երաշխիքսն է լինի։ Աղոթենք, թույլ տանք, որ վեստել ավելի հրդի վեր մեջ, թե ես սկզբից վայելեցին, բայց այսօր ավելի սկես նորից փապալվող կանք իրարաց։ Մեր ամեն դրոզը հրկրի ինձ, իմ կյանքիս ամեն մի րոպեին մեջ հրկրի ինձ, մեկենակը վարես, կերակուշկը պատրաստես, ինչ որ մեկի հետ կվիճես, որ տերը հրկրի կեզ ենց են պահի մեջ, ինչ որ մեկի հետ կոնֆլիկտ կա, որ տերը հրկրի կեզ ենց են պահի մեջ, ինչ որ նա իրավիճակի մեջ որոշում կայացնելու կարիք ունիս, որ տերը հրկրի կեզ ենց են իրավիճակի մեջ, այսինքն բաց է լինք, որ ես տերը պատի շարժվի մեր կյանքի մեջ, Տեր շնորհակալ եմ, Տեր շնորհակալ եմ, Տեր շնորհակալ եմ, Տեր բողոքնյալ եմ, Oh,
Baba, şuna kalın, şuna kalın.